հարցով իրական լծակներ կան, որոնցով կարելի է ճնշել Ադրբեջանին։ Լրագիր.am-ը գրում է. Լրագիր.am-ի զրուցակիցն է Միեդում հայգերիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող փաստաբան Սիրանուշ Սահակյանը։ Տիկին Սահակյան, վերջերս Ադրբեջանում երկար տարիների ազատազրկ մանդատ ապարտվեցին հայգերիներ։ Սրան զուգահեռ տեսնում ենք, որ գերիների վերադարձի գործընթացը կանգ է առել։ Ինչ տեղեկություններ ունեք։ Այո, գերիների վերադարձի գործընթացը սառեցված է, և դա պայմանավորված է այլ գործոնով, քանի որ սահմանային միջադեպեր ինտենսիվացել են, հրետարաբանությունը փոփոխված է, կարծես քաղաքական պահանջների բավարարում ավելի օրասական խնդիր է դարձել։ Սրանով պայմանավորված որևէ դրական գործողություններ Ադրբեջանի իշխանությունները թույլ չեն տալիս Հայաստանի նկատմամբ։ Ավելին, արհեստականորեն սպառնալիքներ են ստեղծում, և այս դատավարությունների արագացումը և դրանց արդյունքում կայացված երկարատև ազատազրկումներն էլ հենց դրան են միտված։ Այսինքն 4-6, 15 կամ 20 տարի ազատազրկ մանդատ ապարտելով ի ցույց են դնում, որ հնարավորություն ունեն մեր ռազմագերիներին պահել տևական ժամանակ։ Եվ եթե Հայաստանի իշխանությունները չեն ուզում համակերպվել այդ իրականության հետ, ապա պարտավոր են գնալ որոշակի զիջումների։ Ավելի շատ խնդիրն օգտագործում են քաղաքական նպատակներով։ Իրավական տեսանկյունից մեր ռազմագերիները պաշտպանված են։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում գործընթացներ անհամեմատ ավելի արագ են ընթանալու, քան նշանակված պատիժներն են։ Եվ այս պահին թե կառավարությունը, թե մենք վերանայել են գանգատի առարկան։ Ինքնուրույն գանգատներ են ներկայացվել ապօրինի դատապարտումների առնչությամբ։ Այս բոլոր գործերին տրված են առաջնահերթություններ։ Մենք ուղղակի պետք է փորձենք ժամանակի մեջ շատ արագ իրավական ճանապարհով հիմնավորել դատապարտումների ապօրինությունը և հասնել իրավաբանորեն պարտադիր որոշման, որտեղ կարձանագրվի, որ անհապաղ պետք է ազատ արձակվեն։ Եթե Միեդը որոշի, որ անհապաղ պետք է ազատ արձակվեն հայ ռազմագերիները, ինչ գործընթաց է հետևելու դրան։ Դրան պետք է հաջորդի կատարումը։ Մենք համանման վճիռներ, որոշումներ ունեցել ենք նաև Ադրբեջանի ընդդիմության ներկայացուցիչների առնչությամբ։ Իշխանությունները սկզբնական փուլում հրաժարվեցին կատարել, բայց երբ սանկցիաների կիրառման հարցը Միեդ ուղարկելու խնդիր եղավ չկատարման հիմքով, նրանք անմիջապես կատարեցին։ Եվ ես վստահ եմ, որ եթե եվրոպական կառույցները աչալուրջ լինեն և իրենց հնարավորության շրջանակներում քաղաքական սանկցիաներով սպառնան Ադրբեջանին, վերջինս ինչ-որ պահի համագործակցող կեցվածք են ունելու։ Հիմա ինչ-ինչ նկատառումներով հարցը դեռ իր ողջ լրջությամբ ուշադրության չի արժանանում։ Գիտեք, դատարանի հնարավորություններն այս փուլում ավելի սահմանափակ են, քան վճռի կայացումից հետո։ Հարցը փոխանցված է նախարարների կոմիտե։ Պարզապես այնտեղ ևս քաղաքական գործոններ կան, պայմանավորված Հունգարիայի նախագահությամբ։ Նաև ԵԽԽՎ-ում է պատրաստվում զեկույց։ Եթե իրապես պրոակտիվ լինենք այս գործընթացում, ես կարծում եմ, որ իրական լծակներ կան, որոնցով կարելի է ճնշել Ադրբեջանին։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար նորերս անդրադառնալով հայ գերիների վերադարձի խնդրին, ասաց, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում խոսք էր գնում այն ռազմագերիների մասին, որոնք գերության մեջ էին գտնվում այդ պահին։ Միջազգային իրավունքն ինչ է ասում այս հարցով։ Միջազգային իրավունքով ռազմագերու կարգավիճակը տարածվում է նաև ակտիվ հակամարտության դադարեցումից հետո գերեվարման դեպքերի հետ, եթե դրանք կապված են կոնֆլիկտի հետ։ Իհարկե, տրամաբանական է, որ փաստաթուղթն առնչվել է մինչ այդ հայտի դեպքերին, քանի որ հակամարտության դադարեցումից հետո չպետք է նոր գերեվարման դեպքեր լինեն։ Եթե Ռուսաստանի հովանու ներքո դադարեցվել են ռազմական գործողությունները, Հայաստանը գնացել է զիջումների և նրանց միջնորդության պետք է տարածաշրջանում խաղաղություն հաստատվեր, անտրամաբանական էին նոր գերեվարման դեպքերը։ Եվ հասկանալի է, որ հատուկ նպատակ ապագայում կարգավորելու նոր գերեվարումների դեպքերը ուղղակի չէր կարող լինել, բայց մենք տեսանք, որ դա եղավ։ Ավելին, մենք տեսանք, որ դեռևս պատերազմի ընթացքում գերեվարված անձինք էլ մինչև օրս ապօրինի պահվում են Ադրբեջանում։ Եվ միջազգային իրավունքի տեսանկյունից որևէ նշանակություն չունի, թե որ պահին անձը գերեվարվել, եթե ֆորմալ մյուս չափանիշներին բավարարում է և կապված է կոնֆլիկտի հետ, գտնվում է նույն ուժեղացված պաշտպանության տակ, ինչպես պատերազմի ընթացքում գերեվարվածները։ Այս թեզը նաև կեսունակ չէ պրակտիկայի ուժով։ Եթե երեք երկրներն էլ նպատակ չեն ունեցել կարգավորել և համագործակցել պատերազմից հետո գերեվարումների հարցում, ապա առնվազն անբացատրելի է, թե ինչու մայիսին գերեվարված 6 տղաներից 4-ը հայրենադարձվեցին։ Ընդ որում, նրանք հայրենադարձվել են նույն Ռուսաստանի ներգրավվածությամբ, նույն հիմունքներով, ինչ պատերազմի ընթացքում գերեվարվածները։ Նույնքեր 62 տղաների մի մասն է հայրենադարձվել, այս պահին պահվում են նրանցից 38-ը։ Եթե նրանք չեն ունեցել ռազմագերու կարգավիճակ և կապված չեն եղել այս կոնֆլիկտ
կոնֆլիկտի հետ, ինչու է ՌԴ-ն դերակատարում ստանձնել նրանց վերադարձի հարցում։ Ճիշտ է, մի մասի վերադարձը ԱՄՆ ներգրավվածությամբ եղավ 15 անձ, բայց 15-ից զատ մյուս անձած վերադարձը տեղի ունեցել հենց ՌԴ ներգրավվածությամբ։ Ուրեմն, սա եւս վկայում է, որ պրակտիկայում նրանք ընդունել են, որ նոյեմբերին ի հայտարարությունը կիրառել է նաեւ պատերազմից հետո գերեվարման դեպքերի նկատմամբ։ Չեմ կարծում, որ դատական ատյաներում կարողանալու են այլ դիրքորոշում պաշտպանել։